Ezt a nem patraszték, cse? Hima petk e bebrav iren, havej eritasart. Shakhov shukhov, harut! Thank you.
շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ, գիտե ինչ համար, որտեղ երևի 20 տարի, ասեմ, 20 տարի ամեն տարի, ամեն անգամ, ես իմ եմ, որ առանց ձի նավարսացյան խաղեր չեն էլ լի, ոչ մանքան։ Բայց շատ ուրախ եմ, բարեզոր այսքան բազմություն հավաքվել եք այստեղ, ես ասվեցին միամիս մեկ ամսամեջ հայտին համերտներ ունեցա, հայրենիքի մեջ, Հայաստանի մեջ, ժողովրդյան, ճակետը սիրում եք, ես են հատուկ, Հայաստանում հատուկ կարել էին ինձ համար, մի տեսակ նկար, որ ստեղ մեծ հարութ էր գրած, ես ասի, ժողովրդյան, ես հարութ անունով, ճակետը ինչ պետի անեմ, ես արդեն որ կարեմ եմ, հարութն եմ ես արդեն, շատ ուրախ եմ բարեկի գր բոլորդ, ես երիմ նողակակում պետ միասին, ձեզ համար մի քանի լավ երգեր պետի երգենք։ Ներողություն ենք խնդրում համերգը ընդհատելու համար, ցանկանում ենք հատուկ հայտարություն անել այսօր, այսօր համայն հայության շատ սիրելի երգիչ Հարութ Փամբուկչյանի ծննդյան տարեդարձի օրն է։ Happy birthday to you, happy birthday to you, happy birthday dear Harut, happy birthday to you. Շնորհակալ եմ ժողովրդան, 330 ամյան կես վերջացավ. Հետս պիտի երկեք բորորդ։ Քովսե Thank you.
Ես ձեզ արդեն